այստեղվա առաջին դիրագի նրլալով, նախ շնորհակալություն գայտնեմ Աստծո, որ 92 կանցուց և 93 կծծուց ինձի։ Եվ սրդիս վրապան մտրավ, ծանվություն մը։ Ասավ, գիտես Սարգիս, ես որուն ինչ հանցնեցի 1923-ին, 92-ին, 93-ին, ես մարդու որդիին, իմ որդիս հանցնեցի։ Եվ որ այսօր ես կխորիմ իմ զվարդես մեկումը դունը ծկել, կխորիմ այդ ընդանիքի մասին, թե ով է, դունը ուր է, կծխեն, չեն ծխեր, կխմեն, չեն խմեր, բայց Աստված իր հզոր պազուկներովը, զորավոր Աստված մալավովը, Հոսեփին իր որդին հանցնեց, հանցնեց, մարդ արարածին Աստված իր որդին հանցնեց, բայց հանցնել է վերջ, Աստված իր հրեշտակներովը, իր որդուն հայրի և անով ընդանիքը պաշարեց, ուր որ Հովսեփ գերտար, անոր արջևեն Աստծո հրեշտակը գերտար։ Եվ այսօր մենք մեր սրդերը պիտի հանցնենք Հիսուսին, ձեզի պիտի երկեմ նոր կորսմը, եվ անոնք որոնք կփապակին սորվիլ, թող հետևի, նույնիսկ առաջինական, անոր կիդե, թող հետևի, անոր չի կիդե, նոր կորսմը թողլա, սկսելու համար 1993-ը։
شاعران این سر سیخ باید شاد کرد سی که ارکی نمار یه بومیانا که ایخ برو یه گارا چرگنگ بلوران کوتس ترنرون و داری نره یه کوتس باز این رنس گیام که ارم تور انته این رنس آسنتون یه پرچین آی سرابو داروان ارا چین گیراگیم ای سور بروان نیچ این رنس سر درون ترنر پانا راستیچون و بسی در ایسوس کریستوس مدنه گیام که نیست Երաշը չէ իրենց կյանք, նոր կյանք, նոր կյանք, կանի որ տերը նոր կյանք դվող, հան մեր պան նորի հավրսել։ Եվ մեր աղոտքը մախտանք այս է, որ այս նոր դարվա մեջ իրավես ստանաս այդ նոր կյանքը, եվ տերը պարավոր մի կու կյանքի մեջ։ �